Երկրի համար մեկ JavaScript կուրսը շարունակում ենք։ Կապի մեջ է բլոգեր Հովովարդանյանը, եւ այս վիդեոդասով առաջարկում եմ վերադառնանք մեր Flappy Bird խաղ գաղափարը եւ այնտեղ ավելացնենք արդեն ստեղնաշարով խաղալու հնարավորությունը։ Մենք սարքել ենք մկնիկով, ասեղում ենք թռնում։ Եկեք սա մի հատ copy paste կատարենք։ Սա թոմենա սովորական վերսիան, ասենց ասած։ Ես ես նորի անունը կոչում եմ Flappy Bird plus keyboard. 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 Ահա։ Սա եմ բացում արդեն կոդերով, սրա վրա եմ այդ նորամուծությունը ավելացնելու։ Ահա։ Ֆայլերը բացվեց, պատրաստ է։ Եվ իջնում եմ ներքև։ Գտնում եմ այն կոդերը, որով մենք ասել ենք, որ պետքա ուրեմն թռնի, mouse down։ Եթե ուրեմն ձախնենք սեղմը, սենց հապը աշխատցնում, եթե աշնենք սեղմը, սենց աշխատում, ոչ մի բարբան չկա, դե մենք հանգիստ միատե կարող ենք ավելացնել թեկուզ եւ հենց սրատակից ստեղնաշարային այդ event-ը։ Document on key down։ Ահա, մտանք nurse։ Դե բնականաբար փոխանցում եմ event parameter-ը ու պայմանով պետքա նշենք, թե որ կոճակն ենք սեղմել։ Թո ուրեմն վերևի սլակով կատարվի պրոստ էս ափը, եթե problem-ն ենք արել, կատարվի էս շատ թրիշքը, ասենց ասած, հա։ Եթե event-ի which-ը կամ key code-ը նույնն է, ինչ որ 38-ը, էսի վերևի սլակն է, այդ պարագայում կանչվում է այս ֆունկցիան, տեսեք, ոչ մի բարբան չկա ուղակի, շատ պրիմիտիվ բան է, հա, ոնց որ mouse down-ի փոխարեն գրել են key down ուղակի։ Հակառակ դեպքում, եթե event-ի which-ը կամ նույն key code-ը, եթե նույնն է, ինչ որ 32-ը, սա probel ասվածն է եւ կանչվում է այս ֆունկցիան, աշխատացնում է միանգամից։ Եվ ես այդ պահին մկնիկով չէի խաղում։ Խաղում եմ ստեղնաշարով, ստացվում է արդեն երկու ձևներ, ահա ունենք, ինչով ուզում ենք, դե կարանք խաղանք։ Հրաշալի է ուղղակի այս հատվածը, ոչ մի բարբան տենում եք չկար, ուղղակի դարձնում եմ 1 տողանի, թող լինի ավելի պրոֆեսիոնալ։ Սենս, երրորդի վախ կանչվում այսի, հետո ստեղ գրում եմ else if այստե ու կանչվում է բնականաբար այս ֆունկցիան ու else-ով ոչ մի բան։ Ահա, եւ սա էլ եմ դարձնում 1 տող, այսենց փոքրացնեմ, որ parse տենակ ուղակի այսենց։ Աշխատացնում եմ։ Եվ տենում եք իդեալական ուղակի աշխատում է։ Ահա, բոլոր ձևերով կարողանում ենք։ Շատ լավ էսի, այս հատվածն եմ դարձնում այտենց, իհարկե։ Այս մի նախագիծն է, թող լինի ավելի պրոֆի։ Else if էսի եկավ ստե, էսի ջնջվեց, էսի ստե, else ձևական, էսը ստեղ։ Ահա, ստուգում եմ արդյունքը եւ տենում ենք, որ նույն բանն է եւ ընդդիր աշխատում է։ Դե ինչ սա ավարտեցինք, ստացվում է key down event-ը, կարողացանք ավելացնել էս խաղին։ Վերջ, էսի փակեցի x-ով, ոչ մի բարբան ստե չկար։ Առաջարկում եմ նաեւ մեր սլայդերներից մեկը դարձնենք տենց սլակներով համել։ Ուրեմն գտնում եմ ստեղից մեր այն սլայդերը, որը սղալով է հեթալու գա։ Ահա այն, ես հիմա իր պապկեն copy paste կանեմ, նույն ձև անունը կոչում եմ plus keyboard։ Keyboard, ահա, բացում եմ իր ֆայլերը։
Եվ այս սլակները որ կա, անենց եմ հիմա անելու, որ եթե մենք ստեղնաշարից արել ենք այս են սլակներ, էլի աշխատի, ոչ մի բարբան չկա, նաև այով և դեյով կարանք անենք, որինակ խաղերի ժամանակ անու դեն նույն իմ ասնակրում չէ, նաև այս 6-ով ու 4-ով կարակ կատարեք, ոչ մի թե բարդ բան ուղակի չկա, դե մեզ պետք է բացել ստեղնաշարային event-ը on key down, event-ով, բանով, մտանք, ներս. Ահա, էսի sends և պայմաններով պետք է գրել, որ եթե event-ի which-ը նույննա ինչ-որ երինը, բայց դե տեսակ ասեցի, որ դենել եմ ուզում լինի, չէ, ստե կարամ ասեմ կամ, event-ի key-ը նույննա ինչ-որ դեն, ստե ուղակի key-ը. Իհարկե վիճով է կարանք էսի սարքենք, ուղակի պետք անգնենք, կոնսոլներով մանգանք, թե ասենք էս տարը, որ համարի հա տակա, այս սրա սկզբունքով այդքան չեմ ուզում էլ մանգամ խորանամ, մի անգամից քեով աշխատեցի ադեին կպա, և նույն ձև կարելի է ասել, որ մենք ուզում ենք թվինը աշխատացնենք, հիմա դա ամեն դեպքում ստուգում եմ արդեն, console.log e կամ e ինչ-որ մի արժեքը, որը ուզեք արդեն, ստեղից սեղմ եմ էսի, և ահա k-ը նույն ձև 6 հատ տալի, եթե իրա վիճը սկսենք փնտրել, 102-նա, ահա, ոչ մի բարբան չկա, կոդը վերադարձնումը նամ պատվեց, ես կաշխատեմ k-ով պրոստը, ստեղից ասում եմ կամ, event-ի k-ը նույննա ինչ-որ 6-ը, սեսի սենց, ստեգրում եմ հակառակ դեպքում, եթե, որ ասեմ 37, էսի ասեմ A, էս էլ ասեմ դե 4, ահա, մենք ունենք այդ կոդային հատվածը, որ ինքը սա անելու դեպքում կկատարի ես գործողությունը, մնում ադ այդ գործողությունը, ոնց որ տեղադրենք սրանք, չէ, էսի ուրեմն հետ էթալնա կոդի, սլայդերի էսի առաջ էթալը, next-ը և prev-ը, բայց հիմա որ այսքանը copy paste չանեմ դնեմ ուղակի մեջը, ընդհանուր ոնց որ նույն բանը համարվի երկու անգամ եմ արել, ես շատ արագ և ակուրատնի կսարքեմ function-ներ ինձ համար, ասենք կոչում եմ next f, այսինքն next ֆունկցիա, հա, կարծ սենց բան եմ անում, function-ը հիմա կբացեմ, էս ողջ կոդը, կհանեմ, կդնեմ սրա մեջ, ոչ մի բարբան ստենում եք չկա, և ուղակի հիմա ստեղից կկանչեմ այս ֆունկցիան, և նաև կկանչեմ ստեղից, լավ, հիմա, եթե ես գրեմ next f, սենց կանչեմ, իհարկե կաշխատի, բայց եթե պարամետրը ես չեմ աշխատե, ոչ մի բան ստե չեմ փոխանցես, ասես հատուկ ավելի լավ տերյուկ կանեմ, արդեն գիտեք դուք դա, մի հատ սենց աշխատացնում եմ, տենում ենք նույն բանն աշխատում է, հիմա ինչի ես սենց ֆունկցիա կանչեմ, որը return անում ես ֆունկցիայի կանչը, էլի եմ ասում, եթե ես պարամետրը չեմ օգտագործում, ես կարամ ստե ֆունկցիան ընդհանրապես չկանչեմ, ասեմ դե as event-ի վախտ, ես հղում եմ անում as ֆունկցիային, կլորը չեմ դնում, տալիս եմ ֆունկցիայի հղումը ճանապարհը իրան, դե ինքը as անելու վախտ կանչում է as ֆունկցիային, ստուգում եմ, տենում ենք, որ լրիվ նույն բանն է, լավ, ստեղից const pref f, ֆունկցիան բացեցի, այս ողջ կոդը դրեցի մեջը, այս հատվածը սենց արեցի և գրեցի pref f, այս էլ սենց սիրուն կպցնում եմ իրար, այս էլ սենց, ահա, ոչ մի բարբան չկա, ուշադիր եղեք, ստացվում է մենք նույն ձև հիմա սլակների կոնցեպտը ունենք, սա տվեց ուղակի մեզ առավելություն, որ ստեղից է արդեն կարանք կանչենք, ես ստեղից կանչում եմ այստեղից next fun, ստեղից pref fun, ստուգում եմ, գնացին դեղ, թարմացրեցի, և սլակներով, աչուտ ձախ եմ անում, տենում ենք ոնց հարաշալի աշխատում, դեյու ան եմ սեղմում, ստեղներից այս անու դեն, տենում ենք իդյալական, ոնց հաշխատում, կարամ սլակով է զուգար աշխատցնեմ ու 6-ով ու 4-ով, ահա, իդյալականա, ոչ մի բարբան չկար, եսի նույնպես սարքում եմ 1 տողանի կոտ, այսենց ջնջեցի ուշադիր եղեք, հարցական, եսի սենց, այստեղ դրեցի վերջակետ,
այս հատվածը այսպես։ Դրեցի վերջակետ այս մասում հարցական, այս ֆունկցիան state-ից կանչեցի եւ else-ը ձևական դրեցի։ Այս հատվածը ջնջեցի, էսի բերեցի ստեղ եւ սա համարվում է նույն բանը ուղակի պրոֆեսիոնալ եղանակով, ընդամենը 1 տողով։ Աշխատացնում եմ կոդը եւ տենում ենք, որ լրիվ նույն բանն է։ Ահա, այս վիդեոդասով կատարեցինք շատ օգտակար երևույթ, ռեալ տեսակ ինչպես մեր սովորած այս նոր event-ը մենք տեղադրեցինք մեր ուրեմն արդեն նախկին այդ յուրահատուկ աշխատանքների վրա, ոչ մի բարբան չկար։ Բաժանորդագրվում ենք Music Վարդանյան YouTube-յան ալիքին, փոխանցում ենք այս ուժեղագույն կուրսը բոլորին, որպեսզի նրանք էլ ձեզ պես կարողանան օգտվել այս սենսացիոնալ վիդեո կուրսից, վիդեո դասերից։ Բլոգեր Հովո Վարդանյանն էր դասավարում, կհանդիպենք իմ հաջորդ վիդեո դասում։